Իսկապես Նյու-Յորքյան այս այցը եւ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի շրջանակում ունեցած քննարկումները, հանդիպումները շատ լավ հնարավորություն էին հայկական կողմի համար ունենալու բազմաթիվ, նաեւ նախ ասեմ, որ բազմաթիվ երկկողմ հանդիպումներ մեր տարածաշրջանով հետաքրքրված տարբեր երկրների ներկայացուցիչների հետ եւ նրանց մանրամասն ներկայացնել տարածաշրջանում տիրող իրավիճակի բոլոր ներթերանգները, խոսել նաև առաջին հերթին հումանիտար հարցերից, Ադրբեջանի ագրեսիայից հետո մնացած եւ դեռևս լուծում չստացած, մոտավորապես այսպիսիներ նաև ՀՀԿ Միսկի խմբի համանախագահների եւ նաև Ադրբեջանի արտաքին գործերի նախարարի հետ մեր հանդիպումը։ Այստեղ պիտի ասեմ, որ իհարկե այս ձևաչափով քննարկումների բանակցային գործընթացի վերսկսումը միանշանակ ողջունելի եւ միանշանակ բխում է Հայաստանի Հանրապետության եւ Լեռնային Ղարաբաղի շահերից, եւ փաստում ենք մեկ անգամ եւս, որ խնդիրը իրականում լուծված չի։ Գիտեք, որ Ադրբեջանից սիրում են ասել, որ խնդիրը այլևս գոյություն չունի, կարծում եմ նաեւ սա մի վկայություն է, մի քիչ գուցե վերամբարձնցի, բայց աշխարհի կողմից, հա, կամ միջազգային հանրության կողմից եւս մի հավաստիացում է այն մասին, որ խնդիրը գոյություն ունի եւ խնդիրը լուծում պահանջում է, եւ այդ խնդիրը պիտի լուծման փնտրտուրքը պիտի տեղի ունենա ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահության ֆորմատով, միջազգային ճանաչում ստացած այս խնդրի կապակցությամբ միակ լիազոր, միակ մանդատ ունեցող ֆորմատով, ընդ որում կրկին այս տեղական է մանդատ բառը ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահության մանդատի ներքո, դա ենթադրում է նաեւ ինչ որ փուլում ամենաեական հարցերի քննարկում։ Կարող եմ ասել, որ դրական եմ համարում այն, որ ըմբռնում կար, որ ելնելով լարվածությունից եւ ելնելով բազմաթիվ չլուծված եւ օրեցօր ծակող կամ լուծում ստացող զանազան հարցերի առկայությունից, պայմանավորվածություն եք ձեռք բերել նորից հանդիպել եւ առաջնային քննարկման դարձնել հումանիտար հարցերը։ Իհարկե առաջին հերթին խոսքս վերաբերում է Ադրբեջանում ապօրինաբար պահվող հայ ռազմագերիների եւ քաղաքացիական անձանց խնդրին, հաստատման սպասող մեր կողմից ներկայացված էլիգերիների առկայության հարցին, Ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածքներում հայկական մշակութային ժառանգության հուշարձաններին հարցին եւ բազմաթիվ այլ, նաեւ Լեռնային Ղարաբաղ հումանիտար առաքելությունների միջազգային կազմակերպությունների հասանելիության հարց, բազմաթիվ այլ այսպիսի խնդիրներ, եւ ես կարծում եմ, որ այսպիսի խնդիրներ, այս խնդիրների դրական լուծումը նաեւ եւ ցույց կտա եւ Ադրբեջանի կողմից եւ առաջին հերթին Ադրբեջանի կողմից կառուցողական դիրքորոշման վկայություն կլինեն եւ հնարավոր կդարձնենք ստեղծեն այնպիսի մթնոլորտ, որտեղ կարող ենք արդեն ամենակարևոր հարցերը քննարկել ժամանակի ընթացքում։